Ռուսաստանի Պետդումայի ԱՊՀ գործերով Եվրասիական ինտեգրման եւ հայրենիքիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը HCH-ի զրույցում հայտարարել է, որ Բաքուն կարող է հրաժարվել Լեռնային Ղարաբաղում տեղակայված ռուսական խաղապահ կոնտինգենտի տեղակայման ժամկետի երկարաձգումից, իրենց պատմական հողերից հայերի դուրսմղման ավելորդ վկաններին չզոհացնելու նպատակով, Զատուլինը հայտարարել է։ Փաշինյանը հանձնել է մարդկանց ու տարածքը։ Հաջորդ գործողությունը կլինի Ռուսաստանի խաղապահ կոնտինգենտի ժամկետի երկարաձգելու մերժումը։ Նրանք այնտեղ պետք չեն, որպեսզի դրսից վկաներ չլինեն, թե ինչպես են վտարելու, դուրս մղելու և հաշվի առդար տեսնելու հայրի հետ, ասել է Զատուլինը։ Ռուսաստանցի պատգամավորը նաև նշել է, որ Ղարաբաղի պատմությունը սրանով չի ավարտվի, քանի որ Բաքուն արդեն հրաժարվում է վիճելի տարածքի ինքնավարության իր խոստումներից։ Հայաստանի իշխանությունը հանձնեց Ղարաբաղը, հանձնեց Ղարաբաղի ժողովրդին, նույնիսկ խորհրդային տարիներին այս տարածքը ինքնավար միավոր էր, Ադրբեջանի կազմում։ Ներկայումս, ինչպես գիտենք, Ադրբեջանը հրաժարվում է նրանից, ինչպես նախկինում էր խոստացել, այն է ամենաբարձր ինքնավարությունը, դրանից ոչինչ չկա, Լեռնային Ղարաբաղ անվանումը կվերացնեն։ Բաքվում արդեն հրաժարվում են այն այդպես անվանել, սա պատմության շարունակությունը նոր տեսքով, նոր ժամանակում, այս ժողովրդի ողբերգությունը, նրա վտարումը պատմական հողերից, եզրափակել է Զատուլինը։ Այսօր ԱԺՄ լրագրողների ճեպազրույցում Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ նաև տեղամայնքում տիրող իրավիճակին։ Տեղամայնքում ունենք հետևյալ իրավիճակը. մենք ունենք 11 կիլոմետր հատված, դրանից 5 կիլոմետր հատված մենք համարում ենք և համարել ենք պրոբլեմատիկ։ Այսօրվա դրությամբ կարող եմ ասել, որ այդ պրոբլեմատիկ հատվածը կրճատվել է ևս 1.4 կիլոմետր հատվածով, ինչը սա նշանակում։ Սա նշանակում է, որ ևս այդքան սահման ճշգրտվել է։ Սա նշանակում է, որ և մենք, և ադրբեջանցի կայքետի վերաբերյալ ունեն ընդհանուր կարծիք, որ մեր սահմանային գիծը անցնում է այստեղով։ Սա նշանակում է նաև, որ հայաստանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա։ Ադրբեջանցի սահմանապահները տեղակայվում են այդ սահմանից որոշակի հեռավորության վրա։ Այդ պրոբլեմատիկ հատվածում մեր գնահատմամբ իրենք գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Նախկին իմ հայտարարությունը դա 5 կիլոմետր հատվածից ավելին է, հիմա այդ պրոբլեմատիկ հատվածը դարձել է 3.6 կիլոմետր, նշեց Նիկոլ Փաշինյանը։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, իրենց փորձը ցույց է տվել, որ երբ սահմանապահներն են իրար հետ աշխատում, ապա դա կարող է որոշակի արդյունքներ տալ։ Միաժամանակ նա հույս հայտնեց, որ մնացած 3.6 կիլոմետր հատվածն էլ կճշգրտվի և թեման կամփոփվի։ Առաջին դրատվականի զրուցակիցն է քաղաքական վերլուծաբան Բագրատ Արաքելյանը։ Հայաստանի ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը ասել է, որ Ռուսաստանից երես թեքելը ճիշտ չէ, Հայաստանը պարզապես անվտանգության երաշխիքների փնտրտուրքի մեջ է։ Ձեր դիտարկմամբ, անվտանգային այլ երաշխիքներ կարող են լինել, եթե Հայաստանը շարունակի մնալ հապկանդամ։ Վերջին տարիների մեր ապրած դառը փորձը ևս մեկ անգամ մապացուցեց, որ մենք տասնամյակներ շարունակ զբաղվել ենք ինքնախաբեությամբ։ Դա 19-րդ դարի սկզբում Թուրքմենչայի պայմանագրի ստորագրումից ի վեր, երբ արևելյան Հայաստանը մտավ Ռուսաստանի կազմի մեջ, մեր ազգը շարունակաբար հույսեր է փայփայել, իբր թե Ռուսաստանը մեր բարեկամն է և իր գործողությունները մեր շահերից են բխում։ Սակայն վերջին 200 տարվա պատմությունը ցույց տվեց, որ Ռուսաստանը մշտապես Հայաստանը դիտարկել է իբրև իր սեփականություն, որ միջոցով կարող է առևտուր անել, սկզբից Օսմանյան կայսրության, հետո նաև Թուրքիայի հետ։ Այդ ամբողջ ժամանակահատվածում մենք միայն տուժել ենք, հողեր կորցրել, մեր զինվորները մասնակցել են ռուսական մի քանի պատերազմներում, հսկայական զոհեր են տվել, պաշտպանելով միմյանց ռուսական կայսրության շահերը, ոչ մի բան դրադիմաց չստանալով մեր սեփական երկրի ու ազգի համար։ Կա տեսակետ, որ անվտանգության երաշխավորին փոխելը կարող է հանգեցնել Ռուսաստանի հետ հակամարտության։ Իսկ արդյոք Հայաստանը այսօր այդպիսի մի հակամարտության մեջ չէ։ Արցախյան պատերազմից սկսած, Ուկրաինայի դեմ պատերազմից մեկ օր առաջ, ՌԴ Ադրբեջանի ստրատեգիական գործընկերության մասին պայմանագրի ստորագրումը, դրան հաջորդած ռուսական քաղաքականությունը, Հայաստանի ներսում և Հայաստանի շուրջ, արդյոք հենց այդ մասին չէ, որ Ռուսաստանը Հայաստանի դեմ հակամարտության մեջ է։ Դուք շատ ճիշտ նշեցիք հարցի մեջ, որ Հայաստանը այսօր գործունի Ռուսաստան-Ադրբեջան տանդեմի հետ, որի կոորդինացված գործողությունները շատ պարզ կարծացվում են։ Դաև Սյունիքի միջանցքի բացման պահանջն է, որը հնչում է թե Ադրբեջանի և թե Ռուսաստանի կողմից, և նաև դրա խնդրի հետ ուղղակիորեն կապված Արցախի շրջափակումը, որը դե ֆակտո սատարվում է ռուսական այսպես կոչված խաղապահների կողմից։ Համենայն դեպս ոչ մի կերպ չի խոչընդոտվում։ Դրա հետ մեկտեղ կարող ենք վերիշել նաև այն քաղաքական ճնշումը, որը գալիս է Կրեմլից, այնպես որ, այո, Ռուսաստանի հետ հակամարտությունն այսօր արդեն տեղի ունենում։ Եվ ինչ խոսք, էլ ավելի կզարգանա այն դեպքում, եթե Հայաստանը շրջվի դեպի արևմուտք և փորձի Ռուսաստանի հետ խզել քաղաքական ու ռազմական կապերը։ Բայց ես նախորդ հարցի պատասխանի մեջ նշեցի, որ Հայաստանը կարող է այդ շրջադարձը կատարել միայն այն դեպքում, եթե կարողանա արևմուտքի հետ պայմանավորվել թե տնտեսական և թե ռազմական երաշխիքներ ստանալ։ Նման երաշխիքների պատրաստակամության մասին խոսում են մի քանի փաստեր, որոնք տեղի են ունեցել վերջին ժամանակահատվածում, սկսած միջազգային խաղապահ ուժեր տեղադրելու առաջարկից, որ նորից արևմուտքը, և վերջացրած Նենսի Փելոսի այցով, որի ընթացքում հայտարարվեց այն մասին, որ Միացյալ Նահանգները պաշտպանելու է ժողովրդավարությունը Թայվանից մինչև Հայաստան։ Կոնկրետ Արցախի համար անվտանգային այլ երաշխիքներ կարող են լինել, որևէ պետություն կամ ազգայնվի այնտեղ խաղապահ առաքելություն իրականացնել Ռուսաստանի փոխարեն, թե այս պահին ռուս խաղապահներին այլ ընտրանք չկա։ Նման երաշխիքների հնարավորություն գոյություն ունի,
Որովհետև մենք այսօր ոչ մի երաշխիք չունենք։ Բոլորս էլ տեսնում ենք, որ այսօր սևդո խաղապահուժերը անցնում են հայկական դիրքերը, թույլ են տալիս Ադրբեջանի շրջափակումը ու դե ֆակտո ոչ մի ազդեցություն չունեն Ադրբեջանի վրա։ Հիշեցնեմ, որ ռուսական կողմը իր վրա վերցրել Լաչինի միջանցքյան խափան գործողությունը, ու այսօր իր պարտականությունը չի կատարում։ Դրանից բացի, այս տարիների ընթացքում մի քանի անգամ Ադրբեջանի կողմից անօրինական դիրքավերափոխում է տեղի ունեցել, ինչը Ռուսաստանը դարձել ոչ մի կերպ չի արձագանքել, մնալով ուղղակի դիտորդի դերում։ Լրագիր եմ զրուցակիցն է զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետի խորհրդական Վլադիմիր Պողոսյանը։ Պարոն Պողոսյան, դուք այցելել եք տեղգյուղ, ինչ իրավիճակ է ապրիլի 11-ի արձակումից հետո։ Ես օրերս եմ եկել տեղգյուղից, ամբողջ սահմանագիծը ուսումնասիրել եմ։ Կան վայրեր, որ մեր խրամատից մինչև Ակալաքուրդի խրամատը հեռավորությունը 25-ից 30 մետր է, մեր մեջքի հետևից դեպի տեղգյուղ 2 կիլոմետր է։ Մենք ենք նստած ու 25 մետր հեռավորության վրա դեմ դիմաց նստած է թուրքը։ Այնտեղ նստած է Ադրբեջանի բանակը, այն էլ սպեցնազը։ Կարող են նրանք տանկերով եկել հարձակվել են, այդ տարածքը վերցրել են։ Չէ, եթե ես նստած եմ խրամատում, թուրքը գալիս է դեմ դիմաց խրամատները փորում, ուրեմն ասել են մի կրակեք, կողգան փորեն։ Սա փաստում է, որ կա պայմանավորվածություն, նրանք պետք է գան այնտեղ նստեն։ Երկրորդ, խոսում են սահմանապահ զորքեր տեղակայելու մասին, բայց սահմանապահ զորքերը նստում են այն ժամանակ, երբ արդեն դելիմիտացիա դեմարկացիա արել վերջացրել են։ Եթե մենք դեռ դելիմիտացիա դեմարկացիա չենք արել, այդպեսի փաստաթուղթ չունենք, սահմանապահ զորքերը չեն կարող գնալ այնտեղ նստել։ Տեղգյուղի հատվածի դիրքերում այսօր գրեթե բանակ չկա, աշխարհազորն է նստած, քիչ քանակով, բավարար չէ զենք զինամթերքը։ Ինչու բանակ գրեթե չկա։ Նիկոլ Փաշինյանին ու գլխավոր շտաբի պետին պետք է այդ հարցը տալ։ Այսօր բանակը կրճատում են, զորացնում են, և բանակը բավարար չէ։ Եթե բանակի քանակը բավարար չէ, սահմանապահ զորքերն ինչքան պետք է սահմանը պահեն։ Մենք 2020 թվականի պատերազմից հետո ստացել ենք 528 կիլոմետր նոր սահման։ Հարձակման դեպքում ադրբեջանցիները արագ տեմպերով գալու են առաջ, սահմանապահ զորքը չհասնելու կանգնեցնել։ Նիկոլ Փաշինյանը նախորդ տարվանից հայտարարում է, որ զորքերի հայելային հետքաշման տարբերակն ընդունելի է հայկական կողմի համար, և այսօր էլ շարունակում է պնդել այդ մասին, ինչպես կմեկնաբանեք դա։ Եթե մենք հետ չենք հաշվում, տեղյուղը ծուր պետք է նահանջենք։ Գնանք Գորիսում նստենք, 21-րդ դարում առավելություն ու առաջ գնալու պոտենցիալ ունի այն բանակը, ու մոտ կենթանի ուժն ավելի մեծ է, ու մոտ ավելի մեծ քանակով տեխնիկա կա։ Իրենց բանակը այսօր առավելություն ունի մերի նկատմամբ, տեխնիկական ու կենթանի ուժը մեծ ծավալով է։ Այսինքն, եթե մենք հետ քաշվենք, կանգնենք Գորիսում, ինքը մտնելու ու ճեղքելու է պաշտպանական գիծը։ Եթե իշխանություններն այսպիսի հայտարարություններ են անում, իրոք անգրագետ են, դա շատ վտանգավոր պրոցես կլինի։ Հիշում եք, 2016 թվականից հետո Լավրովն ասել էր. Եկեք Աղդամից մի 20-30 կիլոմետր զորքը հետ քաշենք։ Ինձագնից այն ժամանակ զանգեցին ու ասացին, ինչ խորտ կտաք։ Ես ասացի, եթե Աղդամից 30 կամ 40 կիլոմետր հետ քաշենք զորքերը, արդեն Ստեփանակերտն է։ Ճշտամին ավելի շուտ կմոտենա Ստեփանակերտին, քան դուք ասենես մտնել Բաքու։ Եվ այն ժամանակ դա բարբար փոխանցեցին Լավրովին։ Հիմա նորից առաջարկում են զորքերը հետ քաշել։ Տեղյուղից մինչև Գորիս քանի կիլոմետր է, դու ինչքան պիտի զորքերը հետ քաշես։ Ինչ պետք է անել այս իրավիճակում։ Նախ այս քանակի բանակը այս իրավիճակում չի կարող սահմանը պահել։ Սենք զինամթերքը եւս բավարար չէ։ Այսօր մեր գլխավոր շտաբը գտնվում է թույլ վիճակում։ Եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել, եւ պաշտպանության նախարարը, եւ ԳՇՊ-ը օր առաջ պետք է զորացրվեն։ Սպայական կազմը համատարած դժգոհ է նրանցից։ Ասում են, քանի դեռ նրանք բանակում են, այս իրավիճակն է լինելու։ Ես չգիտեմ, դիտավորյալ են անում, ու բանակը ոչինչ չասնում, թե անգրագետ են, բայց բոլոր դեպքերում սա անցագործություն է։